Իսրայելը կրակի մեջ է։ Հրեական պետության կենտրոնական հատվածում մոլեգնող անտառային հրդեհները մարել չի հաջողվում։ Կրակի դեմ պայքարի են դուրս եկել Իսրայելի փրկարարական եւ հրշեջ բոլոր ծառայություններն ու նույնիսկ Ցախալը։ Հրդեհները հասել են նաև Թել Ավիվ-Երուսաղեմ մայրուղի։ Տեսանյութում երևում է, թե ինչպես են մարդիկ խուճապահար վարում մեքենաները ճանապարհով։ Ոմանք կանգնեցնում են մեքենաները հենց ճանապարհին ու փախչում։ Խուճապ է ամբողջ Իսրայելում։ Հրդեհն այնքան արագ է տարածվում, որ վերացնում է ճամփին եղածը։ Երկրում հայտարարվել է վտանգի առավելագույն աստիճան։ Մարդիկ պարզապես դուրս վազեցին ու փախան իրենց կյանքը փրկելու համար։ Տես այս մեքենան, տես ինչ է դարձել։ Երուսաղեմի հարակից անտառներում բռնկված հրդեհն ուժգին քամիների պատճառով արագ տարածվում է, կա 6 խոշոր օջախ։ Սուրբ քաղաքը փաստացի հայտնվել է հրե շրջափակման մեջ։ Քաղաքից կա միայն մեկ ելք, մյուս մայրուղիները փակ են վտանգի պատճառով։ Միակ ճանապարհի վրա էլ կիլոմետրանոց խցանումներ են։ Ազգային խնդիր է որակել Նեթանյահուն երկրին պատուհասած աղետը։ Զգուշացնում է, եթե կրակի դեմը չկարողանան առնել, այն կհասնի Երուսաղեմի կենտրոն, խժռելով ճամփին եղածը։ Այս պահին գլխավոր առաջնահերթությունն է պաշտպանել Երուսաղեմը։ Սա կարևորագույնն է։ Չգիտեմ, թե հրդեհի օջախներն ուր կարող են հասնել։ Պետք է գործի դնել հնարավոր բոլոր միջոցները եւ մոբիլիզացնել որքան հնարավոր է շատ ռեսուրսներ։ Բիբին հրահանգել է զանգվածային տարհանում սկսել նշելով, որ հանրությունը պետք է լինի ծայրաստիճան զգույշ։ Մինչև չտեսնեք, թե ինչ ահռելի արագությամբ է կրակը մոտենում ձեզ, աղետի ամբողջ ծավալը չեք պատկերացնի։ Այո, կրակը առավել ուժգին է տարածվում ծառերի կատարներով եւ այդ կայծակնային արագությունը վերահսկելը բավականին դժվար է։ Կան տասնյակ տուժածներ, որոնք հոսպիտալացվել են։ Իսրայելը օգնություն է խնդրել բազմաթիվ երկրների, այդ թվում Ադրբեջանից։ Դիտավորություն, թե բնության մատն է խառը։ Կոնկրետ ինչից է սկսվել խոշոր հրդեհը, պարզ չէ։ Իսրայելի իշխանությունները հետաքննություն են իրականացնում։ Մի քանի կասկածյալ ձերբակալվել է։ Ավելի վաղ Համաս խմբավորման մոտ կանգնած մեդիա ռեսուրսներում հայտնվել էին գրառումներ, որտեղ կոչ էր արվում հրկիզումներ կազմակերպել Իսրայելում։ Լենա Կարապետյան, Էպիկենտրոն։